Tuk. Ser Mirigo mer marmin tang hazar der zori glapin de viker. Patsmeng sasunsi taviti ipramel hazar zakeren gtsaineng nerga. Ser poranin tem meng porp arekag ganku gmenang ashkhari vra. Aisor ashkharaspyr hayutyuna gokegoche hay zhogovurti tem gortsatsrvats 20-րդ դարու առաջին ցեղասպանության 107-րդ ամյակը եւ հարկանքի դուր կմատուցե 1.5 միլիոն սրբատացված նահատակներու ամար հիշատակին հայաստանի տարավոր պատմության էջերում մեջ ներկայացված է մեր ժողովրդի ուղին հերոսական մարտեր եւ արյունալի պայքարի հանգրվաններ եւ փառավոր հաղթանակներ պատմության ընթացքին Մեր տարավոր թշնամին եղած է եւ գշարունակե ընմնալ Թուրքը, որ լավապես ծրագրած է հայոց ցեղասպանությունը 1894 թվականին սկսյալ։ Օսմանյան գայսության եւ Թուրքիայի դարբեր վարճակարքերու կողմեն ծրագրված ու հայ ժողովրդի ցեմ շարունակապար իրանագացված ցեղասպանական քայլերը հայրենազրկումը Հայության ոչնչացման ուղված զանգվածային գոտորածները, գրոնական խտրականությունը, հայկական պաշտպանության ժառանգության ոչնչացումը վայրակություններ էին, որոնց դարձյալ ականատես եղանք 2020-ի Արցախի 44 օրվա պատերազմի ընթացքում։ Թուրք ու ազերի իշխանությունները իրենց բիրտ ու վայրակ քաղաքականությամբ Եվ հայացնչման ծրակիրներով ինչպես 1915-ին նույնպես 2020-ին փորձեցին դեղ հանել, թալանել եւ դանդշամահ անել ողջ ժողովուրդը 107 տարիներ անցած են եւ անպատիժ մնացած է ցեղասպան թուրքը ոչ թե միայն շարունակե ուրանալ իր ողջակորձությունները այլ տարբեր մոտեցումներով Գշարունակե իր ամարտկային արարքները, ցեղասպանության ծրագիրները եւ հակահայ քաղաքականությունը։ Թուրքիո վարչական, քաղաքական, տվինակիտական եւ զինվորական օժանդակություններն ու մասնակցությունը Բաքուի կողքին գուկապասելու թմերտի շամին դակավին ամեն չանկի կորց գտնե իրականացնելու իր ծավահրաշաբաշտական եւ փանտուրնական ծրակիրները եւ արմատախիլ ընելու հայ ազգը սակայն մեր պայքարի մեծ զգարության դեղ չկա եւ հայոց ցեղասպանության ժամացման եւ թատաբարդության պահանջադիրության ոգին ամեն օր արաբելի եւս պիտի ամրանա մեր մեջ 107 տարիներ շարունակ մեր ժողովրդի զավակները Հայաստանի եւ Սփյուռքի տարածքին գշարունակեն իրենց ամբողջական իրավունքներու պաշտպանության եւ արդարության վերականգնման համար մղած պայքարը որպես հայ հեղափոխական տաշնակցության ավերսալիո պատանիներ եւ արդասարքներ այսօր ապրիլ 24-ին գուկան մեր նահատակներուց սրբական գդագին հավատարմությամբ մեր ազգին ուղծը վիրանորոգելու եւ սելու թե մենք Համահայկական ճիգով՝ պիտի շարունակենք հայոց ցեղասպանության ճանաչման ու հատուցման մեր պայքարը եւ գսենք, ով հայ ժողովուրդ, կոմիակ փրկությունը կհավաքական ուժին մեջ է։ Այն ուժը, որ մեզ պիտի հասցնե մեր վերջնական հաղթանակին, ազատ, անկախ եւ միացյալ Հայաստանի գերդումին։